Սպասվում է, որ օգոստոսի 8-ից 9-ը Սոչիում կայանալու է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների հանդիպումը։ Օգոստոսի 4-ին իտար 10-ի հետ զրույցում Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը տեղեկացրեց, որ Սոչիում Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը առանձին հանդիպումներ են ունենալու Ռուսաստանի նախագահ Պուտինի հետ, միաժամանակ հավելելով. Երբ նրանք բոլորը միևնույն ժամին միևնույն վայրում հայտնվեն, երևի թե անհնար կլինի շրջանցել Լեռնային Ղարաբաղի մասին խոսակցությունը։ Հնարավոր է արդյոք, որ Սոչիում լինի երրակողմ հանդիպում։ Հայաստանի արտգործնախարարը այսօր չխոսեց այդ մասին։ Սոչիի հանդիպան ինչ է ակնկալում։ Սոչիի հանդիպան մենք ընդհանրապես միշտ կարուցողական ենք տրամադրված, դրական ենք տրամադրված, բայց արդյունքներ կարող են կախված լինել միայն թե ինչպեսի տրամադրվածություն կարտահայտի նաև Ադրբեջանը, արդյոք կվերադառնա կարուցողական։ Այլ հարցերի Էդվարդ Նալբանդյանը չպատասխանեց։ Երեք Սոչիի հանդիպումից խոսել էր նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, նշելով, որ հանդիպումը հնարավորություն կտա երկխոսելու։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր այսպիսի հանդիպում նախ եւ առաջ հնարավորություն կտա բանակցելու, երկխոսություն ստեղծելու, եթե հնարավոր է նաեւ կարուցողական հիմք տալու բանակցային ողջ գործընթացին, մեր բոլորիս համար հասկանալի է, որ երկխոսությունն է միայն այն պայմանը, որի ընթացքում մենք կարող ենք ստեղծել այնպիսի պայմաններ, որ նաև համապատասխան ընթաց կտանք խաղաղ և քաղաքական լուծման ընթացքում։ Մինչև հանդիպումը հակառակորդի ղեկավարությունը կփորձի լարված իրավիճակը պահպանել և հանդիպումից հետո ակնկալել լիարժեք խաղաղություն, քիչ հավանական է, հավելել է Օհանյանը։